Si mi ha stretti stream. Ale hen hindze ve vonsen mi anum bani? Tvorčeski studija je in čahper. In this video, I'll show you I may as live him, but the bad zapper. It's the bank, right? He wants poor. Wants poor, got it. Veče, če je Sakob? Aj ses. Hak? Ajo. Ari sksenk. Ekelem. Call of Duty
չեմպիոնատին աբորայթ, բայց էսի վարզոնին ա վերաբերում։ Քաշել անջատեմ։ Ոնց կուզես։ Приведите себя в порядок, мы скоро начнем. В районе операции высаживается противник. Следите за небом. Высаживается противник. Игры закончились. Отправляемся в Warzone. Теле пакетов сама. Դեմից սկսելուց ցաղեմոտել ալնում այդ Հակոբ։ Հա, ոչ։ Դա մեկ մի 2% է դիեշ մնա միշտ եապ։ Ռիսկի որ 6%։ Ռիսկի որ 10 մաստես բաներ անում այդ է թեմը։ Հենց մի աղբեր մի 1% բաժերը։ Հենց հիմա իմ մոտել էր տվը։ Անցավ։ Իմ մոտ է։ Ապեր մի էլի գլուխս, արա թռի, թռի։ Երկեվիչի, քուերի։ Արի բաց։ Արի այստեղից մտնենք։ Արա տեքստուր կեքը չի բացեն։ Ладно, ребята, за дело. Հա որ։ Արամ չի ջոգի։ Կալաշեր ապեր ծուստանի։ Սաղ զենքերը կարլաշատ։ Եդու թուդա, ատմենը, պրիյոմ։ Դմատկա, եգրոր թարգտ։ Забудь, что я сказал. Вах, морса ванга, вере васелькар. Над нами вражеский ППЛА. Make a keep demas. Демнерес. Մարդիկ են գալի։ Սրանգերը գալու է սաբաց։ Վերևից։ Կրիշնա։ Արա այդ քանի խփեցին կարա մի քիլ նայ իմա գիժելը։ Արա թա դրոփ կանչ։ Մորս արավ, բայց 500 քանի ուռը։ Որը չէ, ես մի քիլ եմ, դու ես 3 քիլ արա։ Ապա զենք եմ եկալը, ձերս զենք չկա, այդ բա։ Իմո 2% է պակետ լոս։ Քեր ձեռը սախ, բայց ո՞նց հայտնվավ էս մի զենքը, ախպե։
Shader-ն էլ չես թողը, նորմալն ես դի։ Ախր մի անգամից մտել եմ կանչել ես։ Վայ, հորս սարև, բայց Shader-ները չի լցվել։ Զենք չկա ձերս, գիտես, հա, հարցը այդնա։ Ես ես խաղից հետո Shader-ներ այդ բանկանից թողեցի։ Մորս սարավ, արա չի ջոգե դեմից, որ մարդա։ Մորս սարավ, հետո ջոգա, ապել այդ գծով գալիս է։ Արա դեմից, ասիմա չեք անեմ պրոստը, դա չիք մատ բան անեմ, հետո միջև տեսա մարդա չո ասրեցի զեգս փոխ եմ աղ։ Ուշ ջոգի, որ մարդա։ Դեմը տերքի։ Արա դե ասեք ես թռնում Սամուջ։ Խփիր դրան գոնը ինձ անես։ Անոր են դրան քի չափ ինձ թվում։ Չնես պրինցիպին են զենքեր ձեռը որ մեկին ես խփը։ Ոչ մեկին։ Վերևը տա մեկը։ Պրխես պրինցիպ բան պատկատաներ վրան։ Լագատ ես էլ նումա պեպեսըմ։ Բայց իմ մոտ էլ ապակետ լոս սուստանի։ Չեմ կարծում վերևնա։ Ներքևը տա դուսը։ Հարատաս մի քայլի, տես որ քայլես կգան կխպեն։ Քիպ հետևը տա մեկը։ Այդը։ Հաց մոտոս։ Ոչ ինչ լա։ Հաց գիտես, չէ։ Էլի մա Shader-ները թոնստի, էլի։ Հալավ դու լի գուլակ ես։ Բայց կելն է Shader-ները թոբանը։ Բայց ես չեմ ջոգում արդ բոմժերը նորեին եկել աղբեր։ Զենքեր ունեին իրանք։ Հա ապը, բես ամպես զենքեր ունեի։ Иду туда. Сэр, алло. Забудь. Сэр, иду туда. Сэм аэропорт мтнер лика փող կանե իրը դուց. Аэропорт, ты? Мен задание ей наանում, брат. А ты что? Сте, хуски. Արդեն լյու տարած է ստե Հակոբս, թե դու ոչ ման չես գտնել։ Ին այրոպորտի գյադեքին դնամ կարում եմ։ Ապել արի էսի վեկալ Հակոբ, մաշտ են նստի ու գնը ինձի հանի։ Մաշնակա մոտ։ Դեմը։ Այնց այդ որդիս կրակում են, ատը մաշնակը։ Հել վերևի արկ։
гранат летит. Что, ценка, да, ком? Это две вертолетовны. Чарти, чарти, Геннадий. О, чай, келен, зах. Tan meşte, tan meşte, tan demi tan meşte. Kapen haber kesin. Tu sari. Tolles ve kankret nur. Kes hani kılasın. Han et uca. Eti eti han. Ay der nur helat zahako. Frenches kerak ya pe kognes kerak. Dinay. Laf çıkarak etsin ya. Ami khaghits helnem vor banere tashisam şeyler. Դե հա հելի թազա մտի աղբեր. Տրանսիլացիա ցուստելի յանի պտի սկսի մոտս. Ես ես բան չեմ դրել. Ոնց ու դալի տանենք անջատել է ստրիմըդ չէ շատ մնամի չէի դրևոր յանի պտի սկսի չէ շատ մնամի չէի դրևոր Там чик цим бач шейдер. Бахи. Чуги там. Ты ари ла вор чик цим калак цаца ага и шат мана ми бан ни то ел. Аз ва шат эт пайн тхо тхом лецви нор ах пэр. Սամո։ Հա։ Լավ է։ Ինչ էլ է։ Հետո կասեմ։ Հա։ Բարի երեկո ախպերներին։
Բարի օր, ախպերս։ Բարի օր, բրդ։ Աբոն է, աբոն։ Աբո, գնացիր դլակասա, դե պապելը նայեցիր մոռացար խաղը։ Շվոտ պրիցելա, բայց։ Այսի լավնա։ Страйкеры бацали, да, Зенька сам? Ладно, хватит дурачиться. Теперь работаем по-настоящему. Это вольно. Инженеры Зенька, а? А с моим аль викинги не нам на. Викинги. А самой наинч викингах, бэш. Менке лэнгсте викинги ану махпэр. Просто սավրիմենի զենքերով, թրերով, բաներով չի էլի կամ ընդ ինչերով, ընդ հետերով, ա? Չէ, բայց շոտքի կովրիկը ստի փոխվի։ Չէ։ Որինց... Թազա վեկալ եմ եսի կաղա կեզ նվեր տամազս, թե չէ զում։ Կարովա։ Եթի լիներ չէ, համ վերև, համ ներքև։ Հարա, պրոստը չոտը լավ չի սաղում էլ մկնիկս վրենաշկիս, մի բան նիտո եմ հարա։ Մկնիկի տարկինները պո։ Ох, талис СС дэмэдж, инчан. Ничего гири. Չջոգի ինչ ես ասում։ Աբո։ Այդ խամություն է մանում, բայց պտի անում։ Արե սուրդ է յար այսի։ Ինչ ես անում որ։ Я вон туда. Танк дранса. Тропа канченк ноль. Я лаве танк пас. Эй на. Враги! Там! Метка катас? Враги! Там! Это мой хоккей антамена. Бросаю гранату! Так не мотат. Ноке, лес дыран? Ноке, да. А по мэка тэт вэ бан эс цель на, или ере вирангир на? Уриш имо датчика марцуши тал. А это гали. Обнаружен контакт! Это. Տարբեր սկվատներ են։ Իդո։ Տարբեր է։ Հել է սպաս հետ մեն վրները։ Ուպ, բլի։
ушанумес. Нарэтор. Անդասնը բարի օր, անդասնը չի կայնում խփեմ արանթը, չեմ ուզում կրակեմ, որտեղ պատրոնները քիչ ախպեր, հավայ պալիտ է ելնելու. Նոր դրան գերո չխփեցի, հա. PF Gaming, կարող եմ մտնում։ Մտի ախպեր, բայց ով է։ Սաս Նիկով չգիտեմ ով է ախպեր։ Արա, սրանք զենքերով, մենքերով էին փաստորեն։ Սպասի։ Дэми ворде? Вижу движение! Эй, сюда! Крыша, синкен, егрор тарга? Крыша, хэнс, крыша. Спаси. Ты егрор на мега. Устанавливаю взрывчатку. Цель уничтожена. Броника ханел եմ մեկին, ուծեր, հա, մեռա։ Ուծրելի մարդը գալի։ Արա, ստե հակագազիրը։ Պելես սպասի, չելես դուս դուս։ Չկա մարդ, ախ, դեքեն։ Հենա։ Բրագի, դամ։ Ia. Դուրս։ Ինչ ենք անում մենք, ախ։ Դու ես անում, ես էլ բան չեմ արել։ Հա, ես եմ անում։ Ապա VF Gaming, VF Gaming տղեկից ով ա որ ախպեր, գրելա կարող ա մտնեմ։ VF Gaming։ Հա։ Հա։ Дроп են կանչում էլի։ Тут продавец, подходите, кто с деньгами. Վերևն է կար։ Մեկը վերևն է, մեկը երկրորդ հարկ։ Վերևինին ոչ թե սա դեմի, շուզեցի պրոստը։ Օրես ինձ զենքով անձի վանշոտ արա։ Давай, давай. Մեկին տրուպի վրեն ավ շեկը։ Գնա, գնա։ Նստի գնա։ Դրոպ էլ կկանչես։ Բայց ուրիշ տեկը հանես։ Դրոպ ուրիշ տեկը գցես, ես կիշտեմ անդը, դու էլ գգաս ատե։ Իրան կաղագան ստեզ գուշեղի։ Ոտե բրոնքը։ Կամ է կարվում են ոնցոր։ Կանչի դրոպը։ Արես ուրի չը մորը սարը մի ամիտ։ Над нами наш ППЛА начинает разведку. Я туда. Раурен Зенкас, ха. Մի քիչ փոխտը բրոն առնեմ, էլի։ Окисте. Там. Я пошёл. Оставляю боеприпасы. Вам отправлена посылка с комплектом. Это шатен. Стелька, Март. Газ приближается. Отмечаю безопасную зону. Երկու դրոպ է, սա գալու են ստեղ։ Դեմը թենց մարդիկ կան։ Այդ ինձի խփողներն են։ Մեկտել ես ստե արենքը։ Արի մոտ ես։
Են դեմ ասամ իտե։ Այսի կերապեր ինձի խպողը ունցր։ Ասեց պապալս է սվոլիր, զնաչը տեսիր։ Այդ բոմշ։ Մի 4 կված կար, արա, ուր եք։ Սա ելնենք վազելու, վերև մի վերցս կոմից կկրակ։ Ինչ անեմ, ես եք կար վերցեմ, թե լավ է, սպաս ես սովորական խաղամ։ Կելնենք բպլ արնի կխպել։ Подходите, кто с деньгами. А с меня вечер скамат карет, ты ахпер. Ира рет карван, ахпер. Запрашиваю разведку. Отправляйте беспилотник. ПВЛА входит в район операции. А я так и цели выкал на кнерке, ви ворде вор мартикинг. Никому из вас это не нужно. А мартик касте. Я вон туда. Внимание, у БПЛА топливо на исходе. Иду на базу за заправку. Забудь об этом. Иду. Մեկը ձախներ ես է։ Սիկ տիրելավ։ Սպասի երկոք են լյոն։ Տան մեջ է։ Որ մասնա։ Սա տուս կաղա բանքց եմ վրետ։ Մեկնել հետևներից սա գալու եսա։ Բոտերի տեղ երևում ա։ Կաղա կրիշելն են։ Սպասի ջոգի մլը։ Վերևն են ընլելու։ Մերը, մեկը նոգվել ավելիշ։ Մերը լա։ Բսրա թայն ու, արա հեսա մետք ես։ Հենց էտ մետքի կոմնը։ Կրվում են ընդե, արի։ Բրոնը հանել եմ։ Պաղում եմ վերևը։ Արա գոնեք կպել էր մի հատիկ ձևի մը։ Մի հատ, մի հատ։ Ես վրազում, Հակոբ։ Ապետ համբալը դրսից մտավ, աղբեր։ Հա, բա էտի դուսն էր։ Հուլ է իր տվե։ Էտի չեր։ Էտի ին վուլտվածը չի եղել, աղբեր։ Ին վուլտվածը երկրորդ հարկն էր հելել, նոգեցի։ Դրան տեսել էի, բայց վուլ չեի տվե։ Դեմից միատիկ բրոնիկի, բրոնիկ էի հանեն թամենը։
Արա վֆ գեյմինգը բանն է, Արտուրն է, արա։ Արտուրի տոնն է։ Բա ուր է, բախի չի գալի։ Արտուրի տոն։ Հիմնա իր համար լրված խաղել է խաղում ընդ է։ Ուժեղների հետ։ Աբո սաղ դու է իր մեղավոր, աբո, որ նոր մեռան։ Ուվ, աբո, աբո։ Противник высаживается в районе операции. Чекам мотор. Инч. Вора лавара мэри, бли. Лава зэнка эти. Солдат. Получилось. Разминка окончена. Ждите отправки в Warzone. Բայց լավ է գրեք, կարող եմ մտնեմ։ Արի մտի մտը սկավադների մեջերով մտ անցի աղբեր, լավ չեմ պահում իրանց։ Արա աղբեր, ես չեմ ջոգում, Հակոբ ջան, ընկերեսի ձև ենք խաղում, աղբեր։ Ասի ինգել եմ։ Հալավ ընկեր, արա է, հորս սար է։ Ես չեմ ջոգում է, թրնել այդքան դժվար, արա։ Խպիր գոն է թուլին։ Են խպիմ էլի հանումա։ Այ, դե մեկի ես ստենես նոգել է ետ է։ Բաբա սկինին էի նոգի ես լիշտա։ Այս շուտ վանիս կարայինք խպենք, ես գիտեմ դու ես արա, նայմ եմ քո սկինից հարասում, Հակոբս ես գժավարի բաներ կողես չի անի, հետո ջոգի դու չես։ Հանաց սկիններով ես խամար, հանաց սկինով խաղա, որ տարբեր եմ գումը։ Սպասի գամ։ Որ դուց են ծբխը։ Մեկը ստա, մեկը աչից։ Իդու։ Իդու։ Ադմենը, պրիյոմ։ Դայ որ մտավ։ Սուս։ Վախ ես սրը։ Ладно. Жить будет.
Արա ես չեմ ուզում հանեմ, ուզում եմ գրանատա վեկալեմ։ Արա լավ, արա FM անում քեզ է հանում, մորս արա։ Գրանատա միոտով գցեց, ախ։ Ես ջոգի, բա դրա համար ես ռաշարեցի վրեն, որ իր ձեռը գրա։ Արա միամիտ հանեցի Հակոբ։ Արա լսի ախպեր, ընդեի պոլի վրա բան կար։ Պտի չէի ուզում անցնեի վրով, ասի երբի FM անեմ կվեկալի։ FM անում քեզ էր հանում ախպեր ջոգի, բայց ես չէի ուզում քեզ հաներ։ Ապա քես վրազում Հակոբ, խիտես մի անգամից իջար դրա վրա ախպեր։ Ես քեզ ասել եմ ինքը ֆուլա որ իշտում ես վրան։ Չէ, բայց ես եմ ասում դա։ Հա, բայց համբերի ախպեր, նոր եմ իջե ձեռս 7 պատրոն ա մնացել, մտ նայ, պտի իշտե այդ զենքը վեկալ է թե չէ։ Իջա զենքը վեկալ է կար մտար ներս, հետևից տեկը լավա հասրեցի դրան նոկեմ դաբի տանը։ Է, Հակոբ, հլմա սթափվիր, բռնատ, մա տոպ 1 անենք։ Չես իշտում հետը տալում ես ամասուդ են անում ախ։ Բրա չա չնգա, բրա։ Ես ինքը որ ուրվին հասավ։ Противник высаживается в районе операции. Игры закончились. Отправляемся в Warzone. Мятленьк ишну мотап. Инч? Мятли чите. Ла мен каранг дэнэнг PlayStation-и хагцогнэр эт нэрэ шхан. Հա, ուզում ես։ Արանեշի տարբերություն կա, կոպտես բեսամ շատ։ Որը լավ է կա, ապեր։ Ладно, ребята, за дело. В районе операции высаживается противник. Следите за небом. Я под обстрелом. Դե մի հատ է պիկել, այ բոմժ։ Այքին դաբիտ եմ արել գցել եմ։ Դե արեթակ մյուսի վրա։ Ձենքերը վեգալած։ Թերա ոնց էր ստուցակ, հա։ Մա բամբար։ Չէ կողսը։ Над нами вражеский ППЛА. Լավ, ես նուբ եմ անգեր ես որ աշկիս։ Կամ մենակ եմ խաղ։ Դուրը բացիր դաբի տարեց կեզ, ասեմ իմ անասախ։ Դու չը պնենցաներ իշնեի մոտըց սեիվ։ Ոլ, ես զարմանում եմ ընգեր արա նատուրի։ Խի այդքան ոտ է զենք ընգեր արա նատուրի։ Վրաս պադրոնները պրծնում է։ Վասնում ստը բամբար։ На этом твоя битва и закончится. Время заслужить свою свободу, боец. Ты как следователь показал. Афак լրվել է։
Էլի են բամբարդիրով կտավ։ Հա, համյանց։ Դեմից է։ Այսի նորմալ զենք այսի։ Որ մասն են որ։ Դե մախբեր, այդ հետևիցը բամբարդիրովկա էին դրա։ Այդ կողմից էր գալի էլի բաները։ А вот и цель. За работу. Ташки сотен. Ստա չեմ ճոգում արչի չել։ Այն չանեմ էսի վերցը։ Հանգազ ադամյան նան։ Արի թա կամպլեկտը կանչ։ Բլը։ Ցելը ունիչտожена։ Хорошая работа. Ես ասեցի դրոփ կանչին։ Մարտեն կանչը։ Դրոփա։ Ա, չէ, մարտա։ Որ այսը խառնում եմ ինգեր, այսօր ես լավ չեմ ջոգի։ Ստա զադանիել են վեկալը։ Ինք իրանով մեռավ։ Երևի ինգերոջը զոնի մեջ է տվել ազու դրամը։ Посылка с комплектом уже в пути. Запрашиваю разведку. Отправляйте беспилотник. ЛАВ входит в район операции. Мау матка дэм нерес мотик. Эрку хоки. Там. Я пошел. Время уходит. Пора Внимание. В безопасную зону. ВПЛА топливо на исходе. Иду на базу на дозаправку. Окей, лес мэкин. Пуля. Вижу движение. Это в нападе, да. Вижу движение. Где нура? Меч на самом. Ես ժոգի որ մեջնա։ Սլավ արի չեք ապտետը։ Ատը դամ ես կորդը լապետ։ Ստես մոտիկի ծարնեն կետըն։ Իդո։ Զաբութ ապ ետը։ Սա մաշնա էլ ունենք ստը։ Դե թենք զոնը։ Արի վեկը ալ։ Իգյոպե։ Շյուր բրուլ մոյ։ Տաս թե տամ։ Շուն եմ աղբեր։ Է իմը մար էիր ասում։ Земля главному. Нужны беспилотники. ПВЛА входит в район операции. Я за руль, погнали. Актив коном вообще можем дрыгнуться. Это с хануты модно. Внимание, ПВЛА топливо на исходе. Иду на базу на дозаправку. Make a keep motors. Ранили. Метка ка? Так. Хилемальном. Hands at ends. Над нами вражеский ППЛА.
Rabbi, this is a palace. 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 This Над нами вражеский БПЛА. Что мы со сроки что ли он батюшка? Здесь торговец. Может что нужное есть. А дранг? Не, не что мы на. Никому из вас это не нужно. Посылка с комплектом уже в пути. Внимание, газ! Найдена новая безопасная зона. Пять чебро. Ваша задача – уничтожить цель на ликвидацию. Погнала. Кришна? Парзапе. Авиа ударали, а? Турвелен. Чья шхати? Пикел чильну? Че? Че? Броник не ли маном дрянец? Где нам снайперов? Да они по мне палят нахрен! Границы безопасной зоны смещаются. Тыкана. Нокет. Не лучшее место, что прилетело. Пецкагай ревас. И что мама отнерес. Начи. Чисто. Making no. I'm getting an orai, che? Haga parcella. De pe aici, haga. Asta drag. Idu! Ce spawn vor gam, Hakob? Elem noi. Zona înghe... Արի հետ, արի հետ Արե Սպարտակը կողը շուխուր անում Իչել են սամա Արը բացվեն Ваш союзник отправился в ГУЛАГ Там он будет сражаться за право вернуться в... Цель уничтожена Шлите разведку, нам нужны глаза ППЛА входит в район операции Карас просто трли тут Над нами вражеский БПЛА. Внимание!
Внимание, у БПЛА топливо на исходе. Иду на базу на дозаправку. Вашего союзника крепко потрепали. Мы отправляем его домой. Победа зависит только от вас. Выполните задание. Че? А. Мерцелин хапелен. Дранк пин. Մթահուրը ներ կհանեիք։ Ճաշիկ չկա դա։ Աչի ստելեն կրակում դրան։ Внимание, газ! Найдена новая безопасная зона. Чат в отеле. Я буду шофер. Цель обнаружена. Разберитесь с ней. Цель уничтожена. Хорошая работа. Спасибо. Приближается газ. Запрашиваю разведку. Отправляйте беспилотник. БПЛА входит в район операции. Арельник. Отметил. Иду. Над нами вражеский БПЛА. Внимание, у БПЛА топливо на исходе. Иду на базу на дозаправку. Келлавай танк трансфера. Отметил, иду. Эркот вертолет, он верил в нерекайн. Соси морт. Սա ծերս ծանր հրետանի ամի չև գալիս եմ։ Դու ես գալի։ Տակից հա։ Էլի ամար տակից հետ գալի։ Արի վեր։ Եկած զախներս։ Բասի հիմա աշները։ Աչ ամեն։ Կարի թեքվենք ես մեկին խպենք մի անգամից։ Դա։ Աստա չկա։
Иду. Are they make it dub with them? Are they make a side of hell in the lure? No kids. Dub it on them. Are they scum is dub? I hack up. Come find me. Alla wachtbeurt, man niet toe is aan hem, doe brat. Nervijn zachtbeurt, ik steek iets aan heel in die schoen. Wees kees chassis mee kie dan aan om achtbeurt. Chelle sar haa, ik word niet vatten wat ze mee kie dan aan om. Kan man dat je dat weet, dat je chain mee er leert kussen. Haa, er kussen nou kees achtbeurt, er kussen lier dan aan om een. En mee kie dan er aan om, en mee kie dan er aan om achtbeurt. Jogir? Yeah. Ինքը սեյվեր գնաց այն մյուսը. Արա լավ էլ է սավ. Արա դա Ջոգիր վերտելոտը տարակցրեցի. Դու իչել ես ներքև? Բայ իչա քեզի անի. Հա, ես գիտեմ հելել ես. Վերտելոտը ախպեր խանգարում էր. Արա վերտելոտը խանգարում էր լյուտը. Մտածեց ես կարա գրանատան վերտոլյոտա խառը տարակեմ։ Ասիս դրադանը մենյան այդ վերտոլյոտը։ Նա միներ ես ազիվ այսենց կցեապը, դրա համար է տպոց ես գերը։ Բայց քեզ ոչ չկրակեցին ախպեր, ստե ներքև պտի մարդիկ ունի։ Ինչ լրվենք ստե ախպեր։ Բպլայի փողել հերիք չի անում այդ բպլատանք։ Պրինցիպի արի լրվենք, տենանք դուրներ է գգաս ես լրվելով խաղանը։ Չարիր? Չարիմ, չարիմ։ Չարիմ։ Ընգնում էի հայ հեր։ Хуй хуйер. Над нами вражеский БПЛА. Над нами наш БПЛА. Начинает Алисанс хапай. На вас охотится команда противника. Кам ту сранс враж хаты, я сранс. Газ приближается. Отмечаю безопасную зону. Эс-эси. Ора куст гыркох. Там. Я пошел. Вам отправлена посылка с комплектом. Ура, без врен нам караком, вот сейчас мы рум. А ты дыра врез гна, це? Я сказал, что аж хати врен, вот что гна. Когыц караком мы. А пер дыран, вот что мы на кат хапи. Кагай тир. Рад, шенки таком. Դրանց ուրիշ տեղից կրակում էի։ Բաշուտ մեզ էլ։ Հելանք զոնա։ Արի նստի մաշ։ Ուր դայթում է մտը մարդ պտի։
S. Я под обстрелом! Не пальцы, не пуля, тупица! Эй, я там. Газ приближается. Жить будет. Отвечаю безопасную зону. Каракум энкезон, Саш. Тендер скип мар. Найки брона асрати хана. Арала вар ахер. Нанс хетак киранзи, ара Хотери меч ես իմուրդը պարկած էր մեկը. Արա բայց գլխին է մեկ արակում չի կպտում չոտը. Կարը պատվադի տա սկսի անել են ձի աղբեր. Ара я седрас карай. Ара да пепен, пепен е дистанция и марчи ели, ара. Ай, кора тройкем запуска. Ինչ սրան պոլիգոն չեն սարքում։
Սող GTA-ի վրա են սարպեջոգել ես։ Միշը հեռախոսով PUBG Mobile-ը խաղում էր։ Սամո։ Տեսել եմ։ Հա։ Լստրիմ եմ միացնում։ Գնամ մոտ։